Так, զանգում ենք Ջուսին։ Ջանս։ Ջանս։ Ջան։ Ջուս ջան, привет, լավ ես։ Привет, լավ ո՞վ ա։ Կամոն ա, Կամո բլոգ ես։ Համարը չունես մոտդ գրած, վերջ նեղացա։ Վայ, չունեմ, բայց ես 1000 անգամ փոխել եմ հեռախոսը, չես պատկերացնի։ Լավ ես, ամեն ինչ լավ ա։ Վայ, ես հիմա կֆիքսեմ։ Դե լավ ա։ Լսե, լսե, մի հատ նյութ են գրում ամենահամարձակ երգչուհիների մասին Կամո բլոգում, ու այնտեղ ոնց որ դե ուզում են քո մասին գրենք, բայց խնդիրը այն ա, որ դու ամենահամարձակն էիր ու շատ համարձակ նկարահանվում էիր ֆոտոշարքերում եւ այլն։ Ու ինձ պետք է մաքսիմալ բաց նկարներ, որ դնենք, որ դու ամենահամարձակ եւ բաց նկարվող Ունեմ տենց, բայց չի երևում։ Իսկ կա որ երևում ա։ Չէ, որտե ինձ ջանս։ Ես տենց չունեմ ֆոտոշարք։ Ուզում ես ես կարամ ֆոտոսեսիա անեմ։ Չէ, մերսի։ Չէ, մերսի։ Լավ, ես ուրեմն հələ մի քանի տարբերակներ քեզ կուղարկեմ WhatsApp-ով։ Մի հատ նայ, սենց շատ էլեգանտ ձևի ֆոտոներ ա։ Կարող ա հավանես ու ամեն դեպքում մտքափոխվես։ Հենց մտքափոխվես, էլի խոսանք։ Ջանս, տենց չերևացի։ Բայց չես կարծում, որ լսի հիմա FaceApp կա, բան կա, այդ ամեն ինչը փոխվում ա, դու չես տեսել հիմա ոնց է նկարվում։ Քեզ թվում ա այդ հիմիկվա Doja Cat-ները տենց են իրականում, քան կան։ Իմ մարմինը շատ թույն ա հիմա էլ ավելի քան եղել ա, որտեղ սպորտով եմ զբաղվում, սաղ ձիգ թույն։ Պրոստը չեմ ուզում, որ սլամիշները նման։ Խարաշո, Կյան ջան։ Լավ, ոնց ասես։ Օքեյ, ամեն դեպքում ասի մի հատ քո հետ խոսամ։ Դե քեզ լավ որ պաչում եմ։ Մերսի ջանս, դու մի քիչ տենց հետաքրքիր բան էլի մտածի, կարանք անենք։ Խարաշո, սիրելիս։ Երգեր եմ անելու, բոմբ կա մոտս։ Դե սպասում եմ։ Անպայման։ Քեզ դուր կգա հաստատ։ Եղավ Կյան ջան, դե պաչում եմ։ Քեզ լավ օր, kisses։ Պաչիկներ, պակա։ Չստացվեց էքսկլյուզիվ։ Բայց արդեն կեսից դու քո համար էլ, չէ՞, իսկականից համար։